Բարև ձեզ, դուք հայելու առաջ եք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, մենք հայելու առաջ առնակում ենք քննարկումներ, ներկայացնեմ իմ հյուրերին, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, այսօր իմ հյուրերն են քաղաքական գործիչ Արա Վարդանյանը և քաղաքացիական գիտակցություն հասարակական կազմակերպության նախագահ Նարեկ Սամսոնյանը. Շատ ուշագրավ բաներ են տեղի ունենում, այսօր հայտնի դարձավ, որ Իշխան Զաքարյանն են ցա, կարծեմ բնակարան են մտել, որդուն իրեն չորազգականների բան բոլորն հրավերել են ԱԱՀ-ը, կարծես թե այս ամեն ինչը շարունակում է, թվում էր թե իշխանապողությունից հետո, թե հեղափոխությունից հետո առաջին փուլով կբավարարվեն, բայց սա տևական ընթաց է ստանում, ինչ է փորձում անել իշխանությունը և ինչու հատկապես գնացին այդ ուղությամբ, խնդրեմ, ով է սկսում? Նախ ցավալիորեն ես դիմակով եմ, ինչը ինձ համար խիստ անընդունելի է, բայց քանի որ այստեղ իշխանությունների կողմից անընդհատ այլախոհություն ցուցադրող հեռուստաընկերությունների նկատմամբ տեղի են ունենում ճնշումներ, տուգանքների նկատողությունների տեսքով ստիպված եմ կրել և անդրադառնամ ձեր ասացին, ըստ էության իշխանությունները ուրիշ գործիքակազմ չունեն, նրանց միակ գործիքակազմը տարատեսակ քաղաքական հետապնդումների միջոցով տարբեր անձանց ճնշելն է, մենք դա տեսել ենք վերջին երկու տարիների ընթացքում, ոչինչ չի փոխվել այս ընթացքում, իշխանությունները չունեն այլ գործիքակազմ, ըստ էության իշխանությունները լավ գիտեն քանդել, այլ ոչ կառուցել, իսկ քանդելու համար հնարավոր բոլոր ռեսուրսները գործիքակազմը նրանք ունեն, նրանք դա անում են, վստահաբար անկասկած, անգամ եթե ամենավերջին այսպես ասած հանրության շրջանում ցածր հեղինակություն ունեցող գործչին այսօր բերմանի ենթարկեն այդպիսի աղմուկով, ես կասկած չունեմ, որ անգամ դրա տակ կլինի քաղաքական որևէ մոտիվացիա, այսինքն այս իշխանություններն արդեն արել են ամեն ինչ, որպեսզի իրենց առած ցանկացած գործողություն, որը կապված կլինի իրավապահ համակարգի հետ, մենք դիտարկենք որպես քաղաքական հետապնդում։ Ինչու այդ ուղությամբ նայեցին այս փուլում, ինչ որ կապաղերս, չէ՞, ինչ որ որոշակի շարժումներ են սկսել, հիմա հանրահավաքային տրամադրություն կա, մի քանիսը եղավ, կարծես թե մի քանիսը պիտի լինեն, կապ տեսնում եք դրա հետ, թե չէ՞։ Ես կարծում եմ, որ կարող է լինել կա, բայց չգիտեմ հիմա Իշխան Զաքարյանը, կոնկրետ Իշխան Զաքարյանի մասին եթե խոսենք, ես չգիտեմ հիմա Իշխան Զաքարյանը ում հետ է ինչքանով ասոցացված քաղաքականորեն, ժամանակին Գագիկ Ծառուկյանի հետ էր, դրանից հետո ինչքան գիտեմ նա ևս դրական էր արտահայտվել Ռոբերտ Քոչյանի մասին, չգիտեմ անկեղծ ուշադրությանս առանցքում նա չի եղել երբեք նախարարության ընտրություններին բավականին ակտիվ, հա, Գագիկ Ծառուկյանի, եթե ենթադրենք, եթե դա է համարենք, որ դա այսօր էլ կա Իշխան Զաքարյանի կողմից, որովհետև գիտեք շատ-շատերը անընդհատ փոխվում են անընդհատ տարբեր ժամանակներում, թե իշխանության հետ են սկսում փորձել կապեր հաստատել, թե բան, ես չեմ ճանաչում անկեղծ Իշխան Զաքարյանին, այտենց անձամբ և նաև նա քաղաքական բանը այսպես ասած իմ ուշադրության կենտրոնում չի եղել, միգուցե կարող է լինել նաև դա, կարող է լինել նաև Ծառուկյանի հետ կապ կամ ցանկացած մեկ այլ քաղաքական ուժի կամ քաղաքական ինչ-որ մոտիվացիա, պարտադիր կա անկախ ամեն ինչից, ինձ համար պարզ է, որ այս իշխանությունները առանց քաղաքական մոտիվացիայի որևէ մեկի չեն բռնում, համենայն դեպս քաղաքական մոտիվացիան այնքան ակնհայտ է, որ անգամ ձերբակալել բաց թողելուց էլ է երևում կամ կալանավորել բաց թողելուց հետո էլ է երևում, թե ինչի համար է, չի մոռանալ։ Դե ինչ Խաչատյանը շարունակում են նստած մնալ եւ չեմ կարող քաղաքական դիներ այնը, որ Նիկոլը չտվեցին, այնուհետեւ Նիկոլը Նիկոլեն ուզում էին, ինձ թվում է, իրենց ընտանեկան սեփականությունը դարձնել, այո, իրենց ընտանեկան սեփականությունը դարձնել մեկ ուրիշ ֆորմի Հրաչ Հակոբյանի միջոցով, Հրաչ Հակոբյանը պայմանական անուն դիտարկել, չտվեցին, դրա համար բաց չեն թողում։ Ուզում ասեմ, միայն քաղաքական չի, այսինքն այսպիսի հարցեր են դա էլ է, դա իսկ ավելի քաղաքական բան լինում է, քան մարդուն տնտեսապես ունեզրկել, քանի որ նա քո քաղաքական հակառակորդն է, դա էլ է քաղաքական, չկա այստեղ տնտեսական, իրավական, որևէ գործոն, եթե այստեղ կա քաղաքական շահագրգռվածություն, այլ քաղաքական, կա տնտեսական, տեսեք, օրինակ թող տնտեսական գործոնով Խաչատուր Սուկեսյանին ունեզրկեն, ինչի՞ չեն ունեզրկում, որովհետև նա իրենց օլիգարխն է, չէ՞, թող այդ նույն տնտեսական բանով մեկ այլ օլիգարխի օրենսդրեն, որն իրենց հետ քաղաքական համերաշխություն ունի, ինչու են իրենք միայն իրենց քաղաքական հակառակորդներին ճնշում, օրինակ ինչու են իրենք հետապնդում, չգիտեմ, հենց նույն Գագիկ Խաչատրյանին, այլ ոչ օրինակ հենց Խաչատրյանին, ես ասում եմ, թե քաղաքական հակառակորդի հարց է, իհարկե Գագիկ Խաչատրյանի հարցը վերցնենք, մարդիկ ունեն որոշակի հնարավորություններ, միջոցներ, տնտեսության հա հարստության վերաբաշխման հարց կա, դա բացարձակ քաղաքականության հետ չէ, չէ, այսինքն ոչ թե կապ չունի, նաև դա էլ կա, ուղղակի ունի, նաև այո, դա քաղաքական մոտիվացիայի երկրորդ շերտն է, ըստ էության նույնպես եմ գրում, չկա ոչ քաղաքական մոտիվացիա,
որովհետև եթե քաղաքական մոտիվացիա չկա, տնտեսական վերաբաշխման խնդիր կա, նորից եմ գրում, թող Սուրքեսյանին անեն նույնը։ Այն դեպքում, երբ որ մենք տեսնում ենք, որ այդ մարդիկ ստանում են պետական բավականին մեծ պետպատվերներ եւ այլն եւ այլն, այն դեպքում, որ նրանք մինչ այդ չեն ստացած, այսինքն քաղաքական հակառակորդներին տնտեսական հնարավորություններից զրկելու տարատեսակ գործողություններ են տեղի ունենում, թե նույն Գարիկ Խաչատրյանի մասով։ Սա ակնհայտ է, սա անգամ ընդունում են բոլոր այն մարդիկ, ովքեր այդ մինչ այսօր։ Դե ուղղակի տարբերությունը չեմ տեսնում Սամվել Ալեքսանյանի, Գագիկ Խաչատրյանի, եթե Սամվել Ալեքսանյանը Նիկոլ Փաշինյանի սրտի օլիգարխներից է, ինչպես ոնց չեք տեսնում։ Չէ, դե նույն տրամաբանությամ կարող է մյուսի հետ էլ, չէ, ուրեմն ջոնի լավ։ Չտեսեք, չկա մի օլիգարխ, չակերտավոր, կամ մի մեծահարուստ, որը հետապնդվում է եւ Նիկոլ Փաշինյանի հակառակորդը չէ։ Չկա նման բան։ Ովքեր չեն հետապնդվում, բոլորը Նիկոլ Փաշինյանի կողքին են։ Սկսած Grand Kenzie-ի սեփականատերերից, շարունակած Խաչատուր Սուրքեսյանով ու Սամվել Ալեքսանյանով։ Սա ով չի տեսնում։ Չգիտեմ, սա չտեսնելը երևի թե ավելի շատ ցանկության բացակայության արդյունք է, ոչ թե օբյեկտիվ իրականությունը դիտարկելը։ Խնդրեմ, ինչու Իշխան Զաքարյանը Զաքարյանի ընտանիքի ուղղությամբ նայեցին ձեր կարծիքով։ Տեսեք, նախ համաձայն եմ Նարեկին նշած բոլոր նշումների հետ, բայց ավելացնեմ հետևյալը. Այս իշխանությունը քաղաքական օրակարգում երկու բան է առաջ տանում. Առաջինը դա իրենց ընտանեկան ցիկտոկներն են, երկրորդը դա ձերբակալություններն են եւ աղմկահարույց ձերբակալությունները, հա։ Ցավոք սրտի քաղաքական այսօրվա դաշտում, եթե մենք նայում ենք իշխանական, հա, տեսանկյունից, ապա բացակայում է, կարելի ասել, բացառում է ուղղակի քաղաքական որևէ դիսկուրս։ Այս իշխանությունը որևէ քաղաքական խնդրի մասին պատրաստ չէ քննարկման, խոսելուն, բացատրելուն։ Այս իշխանությունը ընտրել է ղեկիրը ղեկավարելու այս ձևը եւ շարունակում է։ Չեմ սևեռանա հենց կոնկրետ պարոն Զաքարյանի անվան վրա, չնայած ինձ համար ակնհայտ է, որ կարծես թե Կրկին Ծառուկյանի վրա են փորձում ինչ որ մի նոր գործ արկեն։ Բայց մի բան ենք պետք է հասկանալ, որ նորացեք նաեւ երբ որ Բարգավաճ Հայաստան այս սկզբում ձևավորվեց, կապում էին Ռոբերտ Քոչարյանի հետ եւ այդ փուլում շատ հիմնական դերը գործարուտ ամեն ինչ եղել է Իշխան Զաքարյանի վրա, չի բացառում, հիմա էլ գուցե վախ ունեն, կասկած ունեն, չգիտեմ, իշնեմ, որ հնարավոր է դերակատարումը իր վրա վերցնել, գուցե կազմակերպչական հմտությունները, ականիշները նկատի ունենալով։ Ընդհանրապես այս պայքարում ցավոք սրտի ավելի շատ ուժելու է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, կամ որևէ առանձին վերցրած սեփականատեր։ Ի վերջո եկեք հասկանանք, երբ որ վերջի մի քանի ամիս է մեկականա տեսնենք, թե ինչպես են փորձում ամեն կերպ բոլոր Ծառուկյանին պատկանող ձեռնարկություններում, հա, գտնել շարաշահումներ, որոնցից մեկը օրինակի համար Շանգրի-Լանը, որը փակեցին, հիմա այդ փակելուց իհարկե Ծառուկյանը տուժում է ֆինանսապես, բայց տուժում է նաև այդ հիմնարկում աշխատող 300 կամ 400 աշխատակիցները, տուժում է ամենակարևոր Հայաստանի Հանրապետության բյուջեն։ Նույնը տեղ ունեցավ Արմեն Ավետիսյանի կողմից նվիրաբերած հյուրանոցի հետ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ կարծես թե գնում է պայքար կոռուպցիայի դեմ, բայց այդ պայքարի շրջանակում ավիրվում է Հայաստանի Հանրապետության տնտեսությունը։ Տեսեք, այս իշխանությունը ծխախոտի պես է, բոլորը գիտեն, որ վնաս է առողջությանը, նույնիսկ մահաբեր, բայց շարունակում են ծխել։ Հիմա մեր ժողովրդի մի մաս դեռևս ծխում է այդ ծխախոտը, հավատում է այս ստերին, որը Նիկոլ Փաշինյանը տարածում է, հավատում է այն բոլոր սուտ քեզերին, որը նա հայտարարում է, որպես օրինակ նշենք, որ երեք նա թե երեք չառաջ օրը հայտարարեց, որ Հայաստանում միջին աշխատավարձը բարձացել է եւ ավելացել են աշխատակտողների քանակը, սա աբսուրդային սուտ է, ասում են, սա ծիծաղելի աստիճանի սուտ է, չես կարող տնտեսական ճգնաժամում գտնվող երկրում հայտարարել, որ քո մոտ կա միջին աշխատավարձի բարձրացում, եւ ընդ որում ասեմ ձեզ, ինչու է դա այդպես, որովհետեւ կրճատվել է, կտրու կրճատվել է աշխատակիցների քանակը, այսինքն մենք ունենք քիչ աշխատավարձ ստացող մարդկանց բավականին լուրջ զանգվածի կրճատում, ինչի արդյունքում բարձրացել է միջին աշխատավարձը, քանի որ արդեն հաշվարկումը բազան է պակասը, բայց գաղտնիք չէ՞ որ Ռուսաստան մեկնող մարդիկ, որոնք ինձ թվում է 100,000-ին մոտ են, որոնք պետք է գնային Ռուսաստան աշխատելու, իրանք Հայաստանում են եւ իրենք անգործ են։ Այսինքն այս իշխանությունը փորձում է ժողովրդին մոլորեսներ ստեր փչելով ամեն օր սուտ եւ իհարկե յուրաքանչյուր օր մենք ունենք բուժման դեպքեր մեր համակարգացիների մեջ, որոնք հասկանում են ի վերջո, որ իրենք ուղակի
հավատում էին ստերին, քանի որ երբ որ բացում ես Սառնարյանը կամ ձերդ մտցնում ես գրպանը, հասկանում ես, որ այն ամեն ինչ որ դու լսում ես հեռուստատեսությամբ, սա ակնհայտ սուտ է։ Ինչպես է այսպես շարունակում։ Սուտ է, բայց նաև թողնում է էլի ժողովրդի հանրության վրա, հա, քիչ մի փոքր, քիչ խմեք, մի փոքր, քիչ ծխեք, չգիտեմ ինչ, այսքան էլի։ Շատ նորմալ է, շատ նորմալ է։ Գիտեք ինչ, ի սկզբանե երբ որ Նիկոլ Փաշինյանը գալիս էր իշխանության, զավթում էր իշխանությունը, գերագետ մարդիկ կհասկանային, թե ուր են անտանելու երկիրը։ Ես ցավում եմ այսպես արտահայտել, բայց ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանը մեծամասամբ բերվել է իշխանության անգրագետ մարդկանց կողմից, որովհետև իմանալով ով է առաջնորդը, դու չէ նույնիսկ դեմ լինելով Սերժ Սարգսյանին ամեն ինչում չես կարող գնալ կանգնել Նիկոլ Փաշինյանի կողքին։ Այսինքն, եթե այսօր օրինակի համար Սասնա ծառերը կազմակերպեն հանրահավաք, ես դեմ լինելով Նիկոլ Փաշինյանին երբևիցե չեմ մասնակցի այդ հանրահավաքին, ասեմ ավելին, ես կլինեմ Նիկոլ Փաշինյանի կողմից։ Բայց մեր ժողովուրդը սխալվեց։ Հիմա այդ սխալը անելու ընթացքում Նիկոլ Փաշինյանը միշտ ասում էր, որ այս ժողովուրդ, այ մենք իրար հետ հեսա երկիրը կառուցել ենք, իրար հետ է կառուցում են, ամեն ինչը բարդում է ժողովրդի վրա, փոքր եւ միջին բիզնեսը նա ուղակի ոչնչացնում է, ուղակի։ Ես կրկնում եմ, այն վնասը, որ Նիկոլ Փաշինյանը 2 տարվա մեջ տվել է Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախին, այդ վնասը վերականգնելու համար մենք ես տարիներ են պետք։ Հասկանում եք, շատ կարեւոր է հասկանալ, որ ոչ միայն տնտեսությունը մենք պետք է գնահատենք, այլ մենք պետք է գնահատենք կորցրած հնարավորությունները։ Սա շատ կարևոր է, այսինքն եթե շարունակեր, հա, Հայաստանի Հանրապետության վարչապետ օրինակի համար մնալ Սերժ Սարգսյանը կամ լինել մեկ այլ անձ, ես կարող եմ վստահաբար պնդեմ, որ Հայաստանի տնտեսությունը 1.5 միլիարդ դոլարի չափով մեր ՀՆ-ն աճելու էր, միանշանակ էր աճելու, որովհետև այդ էր տրենդը այդ ժամանակ։ Եկավ Նիկոլ Փաշինյանը, փոզմի շարեց ամեն ինչ և տնտեսությունը կանգնացրեց փլուզման առջև։ Սա է Նիկոլ Փաշինյանը, ասես ժողովը պետք է դա հասկանա։ Դուք կարծում եք այս հանրահավաքների ես ԱԱՑ-ը հրավիրելու այս տեսարանների կարծում եք հիմա վախ ունի ընդհանրապես ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը ինչ որ տեղի ունենում։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը անկախ ամեն ինչից զգուշանում է ցանկացած տեսակի գործընթացից, ցանկացած գործընթացների հեռանկարից։ Ինչու՞, որովհետև ամենանոր առաջ եկած օջախը փորձում է, հա, միանգամից երևի մի գուցե, չէ, գիտեք ինչ, տեսեք, օրինակ նա շատ լավ գիտի, որ ժողովրդի շրջանում հնարավորինս արագ տեմպերով մեծանում է դժգոհությունը։ Այդ դժգոհությունը որքան մոտենան ավելի ցուրտ եղանակներ, որտեղ որ մարդիկ պետք է սպառեն ավելի շատ հոսանք, հետևաբար պետք է վճարեն ավելին, երբ որ արդեն եղանակային պայմաններից ելնելով չլինեն մրգեր, բանջարեղեններ, որով կարելի է ավելի էժան սնվել, այդ մարդիկ բողոքը մեծանալու է գնալով։ Հիմա Նիկոլ Փաշինյանը փորձում է բողոքի հնարավոր բոլոր օջախների վրա ունենալ հավանական լծակներ, որոնցով նա հետ է պահելու այդ մարդկանց որևէ գործողություն անելուց։ Ուղղակի այստեղ խնդիրը ինչու՞ է կայանում։ Նա արդեն սկսել է հասկանալ, որ այդ լծակները աշխանեցնել նրանց վրա, ովքեր որ դրանից կվախեն։ Օրինակ, պարզ ասեմ ձեզ, ինձ էին հրավիրել ազգային անվտանգության ծառայություն 2 ամիս առաջ։ Ես հրաժարվեցի գնալ։ Ես նրանց հորդորեցի, որ միչև ես ստիպված չլինեմ գնալու ազգային անվտանգության ծառայություն, ես չեմ գնալու։ Իսկ ստիպված լինելու օրենքով եմ ես կաշկանդված միայն։ Այսինքն, կներգրավեք ինձ որպես վկա որևէ քրեական գործում, կամ որ մեղադրյալ, կասկածյալ կապ չունի։ Ես այդ ժամանակ կգամ։ Այլապես ես ձեզ հետ որևէ խոսելու բան չունեմ։ Հիմա նրանք փորձում են նույն ձևով կանչել տարբեր մարդկանց ազգային անվտանգության ծառայություն։ Եթե 1-ը, 2-ը, 3-ը այն պահեն իրենց այնպես, ինչպես որ ես այդ վախը կա, թե իհարկե կա, բայց խնդիրը նրանում է, թե ովքեր են վախեցողները։ Մենք վախեցող չենք, իրենք հասկացան մեզանից հնարավորինս հեռու են մնում, մեզ որևէ ձևով չի կարելի վախեցնել։ Դրանք ահա ինչի՞ է, սա ժամանակավոր իհարկե, սա ով կվախենա կվախենա, ով չի վախենա Նիկոլ Փաշինյանը այստեղ ոչ մի որևէ, այսպես ասեմ, հա, վախ թե ուշ ես սեղմվող զսպանակը դուրս է գալու սեղմողի ձեռքերի արանքից, եւ այն զսպանակը, որը չսեղմելու դեպքում կարող էր մի քիչ անհարմարություն, հա, անհարմարության առիթ դառնալ Նիկոլ Փաշինյանի համար, աչքը հանելու է հակառակ դեպքում։ Այսինքն, այդ սեղմված զսպանակը, երբ որ դուրս պրծավ, շատ ավելի վնաս է տալու Նիկոլ Փաշինյանին, քան նա պատկերացնում է։ Նա հիմա փորձում է հնարավորինս ճնշել, զսպել։ Հետաքրքիր է, բայց այս լարվածության ֆոնին, երբ որ կորոնավիրուսի այս ծավալները կան, կարանտին է մցնում, այս դիմակների հետ կապված տեսեք ինչ լարվածություն է առաջացել, երեխաները այսօր արդեն դպրոց են գնում, այդպես պիտի գնան, դասամիջոցներին դուրս չպիտի գան, շարունակեց երկարաձգել սահմանները, մեր առջև շարունակում է փակ պահել, այլ անկախ այս ամեն ինչից տեսեք ինչ լարվածություն կա մեր շուրջը, մեր շրջապատում մեր երկրում, և լրացիչ այսպիսի բաներ։ Դե ինքը դա անում է, որովհետև ուրիշ բան չի կարող անել։
Պատկերացրեք, նորից եմ կրկնում, մեր սոցիալական պայթյունը լինելու։ Եվ այդ պայթյունը կարևոր չի, թե որ քաղաքական ուժերն են համակարգելու, որ քաղաքական ուժերն են դա ստեղծելու, դա ինքն է ստեղծում իր գլխին։ Այս սոցիալական ծանր պայմաններում բնակվող, ապրող բնակիչները վաղը մյուս օրը հաշվի չեն առնելու ոչինչ, որտեղ իրենք հասկանալու են, որ իրենց խաբել են, իրենց խաբել են տեխնոլոգիաներով, իրենց խաբել են ստերով, իրենց խաբել են բարեկեցիկ դարձնելով, խաբողները բարեկեցիկ են դարձրել իրենց կյանքը, իսկ ժողովուրդը գնալով աղքատանում։ Կոռուպցիան շարունակում է էական խոչընդոտ հանդիսանալ Հայաստանում ԱՄՆ ներդրումների համար։ Այսպիսի հայտարարություն ԱՄՆ ՊԴՊ-ը հրապարակել է հերթական զեկույցը, ներդրումային միջավայրը Հայաստանում 2020 թվականին զեկույցում տեղին գտել և դրական և բացասական ձևակերպումներ, բայց ամենաբացասական գնահատականներից մեկը թերևս հետևյալ պարբերությունն է. Կոռուպցիան շարունակում է էական խոչընդոտ հանդիսանալ Հայաստանում ԱՄՆ ներդրումների համար, մասնավորապես, քանի որ այն վերաբերվում է կարևոր ոլորտներին, ինչպիսիք են արդարադատության համակարգ, առողջապահություն, և այն շարունակելան։ Մի քիչ զարմանալի է, կարծում եմ, ի՞նչ կարծիքի եք։ Տեսեք, ակնհայտը չի կարելի մերժել։ Շուրջ 2 ամիս է ես պնդում եմ, որ այս իշխանությունը ուղիղ գնումների մասով, պետական գնումների մասով ուղղակի հակառակ ռեկորդներ է խփում Հայաստանի պատմության մեջ։ Այսինքն ուղիղ գնումների ծավալը համեմատած 2017 թվականի հետ աճել է 72-73%-ով։ Եթե երկրի իշխանությունը խոսում է կոռուպցիայի դեմ պայքարից և կատարում է 70%-ով ավել ուղիղ գնումներ, սրանք ուղղակի իրար հետ որևէ աղերս չունեցող հասկացողություններն են։ Պարզ է, որ Ամերիկա Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտը չէր կարող դա չնշել, քանի որ չնշելը կնշանակեր, որ մեր պես մարդիկ ասելու են, որ պետ դեպարտամենտը շատ յուրովի է նկարագրում Հայաստանի իրավիճակը։ Աչք փակելը Համահանրական դատարանի հետ կապված իրավիճակի հետ և նույնպես նախագահ Քոչարյանի կանալավորման և նախագահ Սերսարքսյանի հանդեպ ապօրինի գործունեության, այդ աչք փակելը, հավատացեք, իօգուտ Հայաստանի Հանրապետության ապագայ էր, հավատացեք։ Ինչ ասեմ ձեզ, երբ որ իշխանությունը փոխվի և պատասխան տան այն բոլոր մարդիկ, որոնք այս 2 տարում կատարել են բոլոր անօրինական քայլերը, ես պնդելու եմ, որպեսզի թե Ամերիկայի Միացյալ Նահանգների, թե Եվրոպական Միության երկրների որևէ դեսպանություն, որևէ տիպի հայտարություններ ապագայի քրեական գործերի հետ կապված չէ անել, ինչպես և չէին անում այս վերջի 2 տարվա մեջ։ Դրա համար եմ ասում, սա իօգուտ Հայաստանը։ Ես շնորհակալ եմ թե Ամերիկայի Միացյալ Նահանգների, թե ապագայի իշխանությունների ձեռքը մեծ բան է տվել, եթե միանշանակ իհարկե, այսինքն ամեն իրավիճակի մեջ պետք է նայել 2 կողմից, հա, կարելի է վատը դիտարկել, կարելի է լավը։ Ես դիտարկում եմ միայն լավը և շնորհակալությունս եմ այդտում այդ դեսպանություններին, ընդհանրապես որևէ ձև չանդրադառնալու համար քրեական գործերին, և համոզմունք ունեմ, որ ապագայում ևս իրանք լուր կմնան և չեն խոչընդոտի և չեն մտնի Հայաստանի ներքին ներիշխանական կյանքի մեջ և ներքաղաքական իրադարձությունների մեջ։ Ես չեմ զարմանում, շատ նորմալ է, ես չեմ էլ մտածում, որ ԱՄՆ-ի կամ ԵՄ-ի դեսպանները հակված են չտեսնել այն, ինչ որ կա։ Բազմաթիվ բաներ նորից կրկնեն, պարոն Սամսոնյան։ Տեսեք, իրենց քաղաքական շահերից ելնելով, բնականաբար։ Այսինքն ոտնձգությունները լրատվամիջոցների նկատմամբ, դատաիրավական համակարգի, հա, նախագահի եւ այլ նույնպեսի բազմաթիվ բաներ եւ լրություն։ Դա այո, որովհետեւ այսօր արևմուտքի քաղաքական հիմնական կենտրոններում արժեքային համակարգը ոչ թե ժողովրդավարությունն է, ոչ թե մարդու իրավունքներն են, այլ աշխարհաքաղաքական շահերը։ Արևմուտքը այսօր ամբողջությամբ բարոյազրկվել է արժեհամակարգի քաղաքական ու գաղափարական առումով։ Արևմուտքն այսօր ամբողջությամբ խաղում է այն խաղը, որը ըստ աշխարհաքաղաքական առաջնահերթությունների իրեն անհրաժեշտ է, և դա շատ նորմալ է։ Իսկ այդ հայտարարությունը, տեսեք, ՊԴՊ-ը որքան գնա ավելի է, գնալով ավելի է խորացնելու նմանատիպ հայտարություններն ու քննադատությունները։ Դեսպանի մակարդակից այն կողմ Նիկոլ Փաշինյանը երբեք ԱՄՆ-ի կողմից չի ունեցել որևէ աջակցություն։ Պատկերացրեք, 2 տարվա մեջ Նիկոլ Փաշինյանը չի կարողացել անգամ հանդիպել Ամերիկայի գունե փոխնախագահի հետ, նախագահի հետ։ Հիշում եք այն զավեշտալի տեսանը, երբ որ Նիկոլ Փաշինյանը վազել էր, որ Թրամփի հետ իրեն հասցնել նկարեն, ինչպես բանի մանկատան երեխայի նման ասած գլուխը ծուր կողքով քայլում էր, նկարել էին ու դարձրել էին իրենց համար քարոշչական նյութ։ ԱՄՆ-ի օժանդակությունը մենք տեսել ենք Վրաստանին։ ԱՄՆ-ն այս մարդուն երբեք անձնական օգնություն չի տվել։
Նա ստացել է այնքան, ինչքան որ արել է ԱՄՆ-ի քաղաքական շահերը սպասարկելու համար։ Ինչ վերաբերում է կոռուպցիային։ Տեսեք, դուք Արան նշեց կոնկրետ մի անձից գնումների տոկոսային հարաբերակցությունը, ԱՄՆ-ն բոլորիցս լավ գիտի, որ Հրաչ Հակոբյանը այդ տունը չի գնել $25,000. ԱՄՆ-ն մեզնից բոլորից լավ գիտի, ում է պատկանում Իջևանի դիմակների գործարանը։ ԱՄՆ-ն մեզնից լավ գիտի, ում է պատկանում Իջևանի ճանապարհին հենց նոր, հենց հիմա կառուցվող գազանցակայանը։ ԱՄՆ-ն լավ գիտի, ով է Իջևանից տախտակներ ներկրում արտահանում Վրաստան։ Հա, ԱՄՆ-ն լավ գիտի, ինչ է անում Փաշինյան ընտանիքը ներկայումս Հայաստանում։ ԱՄՆ-ն շատ լավ գիտի, ում է պատկանում տարբեր խաղային բուկմեյքերական կենտրոններ Հայաստանում, այլևս։ ԱՄՆ-ն շատ լավ գիտի, որ օլիգարխի վրա ինչքան փող դրած եղել, որ մուծվեն Նիկոլ Փաշինյանի անձնական կարիքների համար։ ԱՄՆ-ն լավ գիտի, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանի տան վերանորոգման վրա ինչպիսի գումարներ են ծախսվել, որտեղ է մսխվել, ում են տվել այդ գումարը եւ այլն եւ այլն եւ այլն։ Եթե ձեզ թվում է, որ ԱՄՆ-ն դրանք չգիտի, քիչ սխալվում եք։ Հիմա պարզապես ԱՄՆ-ն հակնարկում է դրանց մասին։ Ես ձեզ նորից ասեմ, ես չեմ հավատում, որ Նիկոլ Փաշինյանը կունենա այնքան քաղաքական հանդգնություն կամ իրենց լեզվով ասած տղամարդկություն, որպեսզի կարողանա փչացնել հայ-ռուսական հարաբերությունները ամբողջությամբ։ Առանց այդ էլ հայ-ռուսական հարաբերությունները փչացած են։ Հայաստանի ու Ռուսաստանի միջև երբեք հարաբերությունները նմանատիպ ցածր մակարդակի վրա չեն եղել։ Ռուսաստանի ղեկավարը երբեք չի եղել այսքան ստորացուցիչ ձևով չի վերաբերվել որևէ Հայաստանի Հանրապետության ղեկավարի։ Վերջին անգամ Պուտին Փաշինյան հանդիպումը, հիշում եք, երբ է տեղի ունեցել։ Երբ որ Նիկոլ Փաշինյան այստեղից ճանապարհում էր Պուտինին, Ռոբերտ Քոչյանի ընտանիքի հետ Վլադիմիր Պուտինի հանդիպումից հետո կորտեժի դիմացը կտրել էին, գնացել էր ընդեղ էլ պատմում էին, որ մի շիշ կոնյակը մենակով խմել էր Պուտինի դիմաց նստած։ Հա, այդ դրանից հետո Նիկոլ Փաշինյանին Վլադիմիր Պուտինը չի տեսել, ու դժվար էլ տեսնի Նիկոլ Փաշինյանին իր պաշտոնավարման ընթացքում, ինձ թվում է։ Բայց ավելի վատացնել, կտրել Հայաստանին Ռուսաստանից, Նիկոլ Փաշինյանի ոչ քաղաքական հանդգնությունը, ոչ իրենց լեզվով ասած տղամարդկությունը չի ների անել։ Դուք ուզում եք ասել այդ ուժերը, որ դրս իսկան այդ ուղությամբ աշխատում էին, արդեն բավարարված են, ինչ որ տեղացել դրա մաքսիմում էլ հնարավոր չէ։ Իհարկե բավարարված չեն։ Իհարկե բավարարված չեն, բայց իրենք էլ են տեստում, որ այս տղան իմպոտենտ է քաղաքական։ Իրենք էլ են տեստում, որ այս տղան անելու որևէ բան չի կարողանալ։ Մնում է Արցախը։ Եթե կարողանանք Արցախն էլ պահել, իդեպ սա մեր ջանքերի արդյունքն է։ Ասեմ ձեզ, այս երկու տարիներին իրեն իրականում ընդդիմացողների ջանքերի արդյունքն է, որ նա չկարողացավ այդ ամերիկացիների ու եվրոպացիների տարատեսակ, այսպես ասած, ցանկությունները իրականություն դարձնել։ Մենք թույլ չտվեցինք։ Այդ դույն այսօր, որ իրենք Սորոսի դեմ խոսում են, խոսում են, որովհետև Սորոսի հիմնադրամը դրամաշնորհի հայտարարում վերցնող դիմող չկա, որովհետև Սորոսի հիմնադրամի ամբողջությամբ բարոյազրկումը կազմակերպեց մեր մյուս ընկերը։ Այս հասկանում եք, այսինքն այդ կոռուպցիոն դեպքերը, այդ ամեն ինչը բարձրաձայնողները չթողեցին, որ Նիկոլ Փաշինյանը ճիշտ ժամանակին անի այն, ինչ որ ամերիկացիներն, ինչի՞ չի միջև հիմա Ստամբուլյան կոնվենցիան ընդունվել, կարող եք ասել։ Հասկացում եք։ Ինչին որ ընդունելու է, դա ես թող ընդունի։ Թող ընդունի։ Դե այդպես է, այս ժամանակին ասեցիք, ՍԴ-ն այո։ Գնացեք ՍԴ-ի վրա, տեսեք ոնց գնա։ Ես հիմա ասեմ ձեզ, սրա հետևանքները ՍԴ-ն վերցնելու։ Գիտեք որն է լինելու։ 88 + 1 կամ + 2-ը նստելու են։ Վաղը մյուս օրը, ու այդ նույն եվրոպացիք որևէ ձևով չեն կարողանալու մեզ ասել, որ դրանք նստած են ոչ իրավաչափ ձևով։ Այն մարդիկ, ովքեր այն Վահե Ինչաներ Գրիգորյանի, հա, գլխավորության, Վահե Գրիգորյանի գլխավորության, բոլոր այդ մարդիկ խայտառակ են լինելու հայոց պատմության առաջ։ Իսկ իրենց թվում է դա այդպես չի լինելու, թե Հովիկ Ղազարյանն է փրկվելու կամ Հրաչ Հակոբյանը։ Այսինքն այստեղ կա հստակ, այո, լավ արեցին, արեցին, հիմա թող նա անեն, տեսնենք Ստամբուլյան կոնվենցիան ընդունելուց հետո ինչ կին, թող մենակ դա չանեն, թող բոլորիս կալանավորեն, մեր գործը առաջ կգցեն, թող բոլորիս կալանավորեն, հետապնդեն։ Ամենը սովորեցնում են, Արզրետեի կոնվենցիան ընդունեցին, կամաց կամացա, Կուբայից մարմնավաճառները եկել են ձեզ մեզ բոլորին նվեր, իրենց նվեր, ավելի ճիշտ, շատերին նվեր, իրենց նվեր, այդպես կարելի ասել, հա, այդ կառավարությունը մեզ նվեր են դեր տրանսվեստիտներ օրինակ։ Այսինքն ես կխնդրեմ, ավելացնեմ այս հարցի հետ կապված, իրեն իշխանության վերած ուժերը հասկացան, որ Նիկոլ Փաշինյանը արել է այն, ինչ որ կարար աներ, ավել նա չի կարողանալ։ Եվ մենք այսօր ականատեսնենք, թե Սորոսի հիմնադրամի եւ իր սատելիտների բավականին լուրջ պայքարի, որը սկսվել է Նիկոլ Փաշինյանի դեմ, եւ մենք տեսնելու ենք նաեւ թե Եվրոպայի, թե Ամերիկայի կողմից բավականին լուրջ վատ
իմաստով հայտարարություն էր հանդեպ Նիկոլ Փաշինյանի։ Սա նշանակել է, որ հեղափոխությունը, այսպես կոչված, շատ հնարավոր է, իրենք փորձեն տեղափոխեն երկրորդ փուլ, այսինքն իշխանության բերեն, շատ ավելի ռադիկալ, շատ ավելի կտրուկ տրամադրված ուժերի։ Դրանց զգուշացումներ են։ Դրանց հիմքում ընկածելնելու սասնածռերը, միանշանակ է դա։ Այսինքն պետք է գա հակառուսական, ծայրահեղ հակառուսական ինչ-որ ուժ։ Ես բազմիցս նշել եմ, որ սասնածռերից, այդ տերորիստական կազմակերպությունից հայազգը պետք է զգուշանա, քանի որ սա իրոք վտանգ է մեր ազգային անվտանգությանը։ Բացի դրանից, մենք հասկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանն էլ է գիտակցում, որ նա, քանի որ չի իրականացրել այն, ինչը խոսքերտվել անել, իր իշխանությունը վտանգված է, եւ նա նաեւ փորձելու է ինչ-որ ձեւ պայքարել։ Այդ պայքարի բանը մենք տեսանք, երբ որ դատախազը պահանջում էր սասնածռերի անդամների համար դատավճիռներ, հա, 9 տարի, 15 տարի ցմա, սա Նիկոլ Փաշինյան եւ Սորոս հակամարտության բաներն ենք մենք տեսնում։ Սա մենք տեսնենք նաև Ամուրսարում։ Ամուրսարի բողոքողների մի մեծ զանգված ներկայացնում են Սորոսի հիմնադրամը, և հենց որ Սորոսի հետ հարաբերությունը լարվում են, մեկ է հոպ ու տես առավոտվանից Ամուրսարում ինչ-որ թոբող է բարձրանում։ Այսինքն սա է այս իշխանության այսօր ներքին նաև կռիվը, և մենք որպես ընդդիմադիրներ միանշանակ թույլ չենք տալու, որպեսզի Հայաստանում տեղի ունենա երկրորդ նման իշխանազավթում, սա բացառված է։ Ես ամեն ինչ կանեմ, որ սա տեղի ունենա, համոզված եմ նույնը կանի նաև Նարեկը և բոլորը, ով գործում են այսօր ընդդիմադիր դաշտում։ Սասնածռերը երբեք Հայաստանում իրենց ընտանիքներից բացի որևէ աջակցություն չեն ունեցել, չեն էլ ունենալու։ Փաստ է, նրանցով որը հարց չեն կարող։ ՊՊՑ գնդի վրա գնացին, դրանից հետո ինչ է տեղի ունենում։ Ուրեմն ՊՊՑ գնդի վրա եղած, դրանից հետո եղած ժամանակ այնտեղ հազարից ավել մարդ չի մասնակցել։ Եկեք ամոթե, որովհետև իրոք նորից եմ կրկնում, սասնածռերը շատ փոքր քաղաքական մարգինալներ են, որոնց վրա կարելի է երբևէ առավել եւս եվրոպացիներ հույս տնել։ Այլ հարց է, որ դրանց քաղացնեն դրան հաստելու ճանապարհին։ Եվ այլ հարց է, երբ որ ասում եք փոքր, հիշեք, ինչքան փոքրատիվ է, խմբով սկսեցին։ Այսօրվա իշխան քայլ են։ Տեսեք, դա անհամեմատելի իրականություն բաներ են, հա, նրանք անհամեմատելի են։ Ժողովուրդ ջան, սաստացրել 2010 թվականից տերոր են քարոզում այս երկրում։ Իրենց տերոր քարոզելու հիմնական գործողությունը եղավ 16 թվականին։ Այն ժամանակվա իշխանությունների նկատմամբ հանրային դժգոհության չափը ու Նիկոլի նկատմամբ հիմա եղածը, դրանք անհամեմատելի են, եկեք դել ֆիքսենք։ Նիկոլը ատելի չի, Նիկոլեն կարողացել էին այնպես անել, որ հանրապետականներին ատեին այդ ժամանակ ժողովուրդը, բայց այսօր չկա դա։ Այն ատելության ֆոնին իրենց 1000-ը ամենաշատ թիվն է մասում։ Այդ տերորիստներին ինչպես կարելի է լուրջ ընդունել, առավել հնա ուրիշ բան նրանց կխաղացնեն, չի բացառվում։ Մի օր պարզվի, օրինակի համար, ազգային ժողով են մտել, գրավել են ազգային ժողովը, չի բացառում, բայց նրանք երբեք իշխանության չեն հասնել։ Նրանց մաքսիմումը Նայիրի Հունանյանի դափնիները իրենց վրա իրեն վերցնելն է։ Նրանք երբեք քաղաքական իշխանության չեն էլ կարող հասնել, չեն էլ կարող գալ։ Իրենց այսպես ասած սուրոգատներից էլ որևէ մեկը լինի դա Արման Բաբաջանյանը, թե մյուսը, թե մյուսը, որտեղ իրենք ծրերի սուրոգատներն են, էլի։ Դրանցի դրանք էլ չեն կարողանալու երբեք, փորձելու են բնականաբար, բայց ես լրիվ համամիտ եմ նրա հետ, որ չեմ բացառում, որ ամերիկացիներն ու եվրոպացիները, այսինքն կամ լավ, այսպես ասեմ, արևմտյան իսթեբլիշմենթի համար Նիկոլ Փաշինյանին փոխելը դառնում է քաղաքական օրակարգ, որովհետև դրա, այսպես ասած, երանգները երևում են եւ Սվիտալսկու գրքի այն հատվածներից, որոնք որ առիթ եմ ունեցել, դեռ հասցրել եմ կարդալ, թե ԱՄՆ պետ դեպի հայտարարության, թե Սորոսի գրասենյակի եւ այլն եւ այլն, բայց եթե ուշադրություն դարձնեք այդ, հա, Լարիսա Մինասյանի հարցազրույցները, եթե ուշադրություն դարձնեք, այնտեղ կարմիր գծով անցնում է որևէ բառ, վատ բառ հեղափոխությանը նրանք չեն ասում, չակերտավոր բնականաբար հեղափոխությանը։ Այսինքն նրանք արդեն գնալով գնում են անձերի վրա, այդ անձերին փոխարինելու, ուղղակի ես վստահ եմ, որ նրանք չունեն այն, այսպես ասած, այլ ընտրանքները Նիկոլին, որոնք որ կարողանան փոխել իրենց ուզածով ու անել այն, ինչ որ Նիկոլը չկարողացավ անել իրենց համար։ Սա վստահ եմ ես, որ չկա, որովհետև ընդդիմադիր դաշտը այսօր ամբողջությամբ բաղկացած է այն քաղաքական ուժերից, այն հասարակական միավորումներից, այն անհատ քաղաքական գործիչներից, որոնք իրականում զրկանքներ են կրել այս երկու տարվա ընթացքում։ Այսինքն չխփել իշխանապողության հեղափոխությանը, այլ անձերի եւ Նիկոլ, օրինակ Նիկոլ Փաշինյանին, ես ասում եմ, եթե նրանք ունենային այսօր տեխնացու, վաղուց Նիկոլին փոխել էին։ Տարբեր ձևերով էին փոխել, օրինակ ազգային ժողովում Սորոսները, սորոսական խմբակցություն կա,
Հա, այնտեղ կան մարդիկ, որոնք օթից պատահական հայտնվել են ազգային ժողովում, որոնք հեչել պատահական չեն հայտնվել, այսինքն նրանք ունեն լծակներ Նիկոլ Փաշինյանի իշխանությանը լավ վնասելու, շատ լավ վնասելու, բայց չունեն ինչու այդպիսի քայլ եւ ինչու դա տեղի ունեցավ ձեր կարծիքով։ Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք շատ դժվար է գնահատականներ տալ նման բաները, որտեղ ես չեմ կարող վստահ լինել, որ սա հերթական շոուն չէ։ Ամենայն հարգանքով Ջուլֆալակյանի նկատմամբ ես չգիտեմ իրական պատճառները դուրս գալու, իմ գուցե այդ ամեն ինչը պարզդառնա, երբ որ արդեն Նիկոլ Փաշինյանը չի։ Հա, այսինքն դու կարծում ես իմիտացիա է, որ ուզում են ցույց տալ, որ տեսեք իշխանության ներսում էլ, հա, բանկային ամեն ինչը սուտ է խոսում, ամեն ինչը։ Հիմա իր իշխանության օրոք հավատալ որևէ մեկին իշխանական թմում ես չեմ կարող։ Չեմ կարող։ Ճիշտ է։ Այսինքն չեք հավատում Ջուլֆալակյանի անկեղծությանը։ Իրեն հարգում եմ շատ, որովհետև հավատալ կամ չհավատալ չեմ կարող, քանի որ Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք բոլորը ստում են։ Հիմա ճիշտ է, դժվար է ասել։ Ես Արսեն Ջուլֆալակյան մարզիկին հարգում եմ, ողջունում եմ որպես մարզիկ, բայց Արսեն Ջուլֆալակյան մարզիկին, բայց Արսեն Ջուլֆալակյան պատգամավորը պետք է օրենքի առաջ պատասխան տա Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգը տապալելու համար։ Արսեն Ջուլֆալակյան, իհարկե, իհարկե, ուսա պետք է լինի տրիվիալ իրողություն, ուսա բոլորը պետք է գիտակցեն, ու այստեղ չի լինելու մեկը թռնի ժամանակին պոեզից, ասի ախպեր, ես այդ պոեզից դուս եկա, այո, ես ձերն եմ։ Արսեն Ջուլֆալակյան մարզիկը ավարտվել է այն ժամանակ, երբ որ Արսեն Ջուլֆալակյան անուն ազգանունով մարդը դարձել է պատգամավոր, հանցակցել է Հայաստանի Հանրապետությունը, այսպես ասած, ուզուրպացրած քաղաքական ուժին, կողմ է քվեարկել Լանզարոտեի կոնվենցիային, չգիտեմ, կողմ է քվեարկել սահմանադրական դատարանը բռնազավթելուն։ Սա երբեք չպետք է մոռացվի, որովհետև քաղաքական պատասխանատվությունն ու քաղաքական այս ինչ որ կա, այս անպատասխանատվությունը, վաղը մյուս օրը Հայաստանի ապագան են որոշելու։ Եթե մարդը քաղաքական պատասխանատվություն չկրի իշխանության եղած, ի դեպ, իշխանության եղած տարիներին իր վարքի համար եւ իր վարքի արդյունքում առաջացած պետության նկատմամբ առաջացած բացասական հետևանքների համար, մենք վաղը մյուս օրը ունենալու ենք այն, ինչ որ ունենք այսօր։ Նորից լինելու են պատահական մարդիկ ազգային ժողովում կամ միգուցե ոչ պատահական մարդիկ, բայց այնպիսի մարդիկ, որոնք պատասխանատվությունից զուրկ են եւ այլն եւ այլն։ Այս քաղաքական անպատասխանատվությունը, ի դեպ, առանց շատ լավ բան է ասում, ես այդ ուղղակի այնքան եմ ասել, արդեն օգնել եմ Նիկոլ Բաժինյանը, դա հասկանում եք, այս ստախոսը Նիկոլը աշխարհի ամենամեծ ստախոսն է։ Նա երբևէ պատմության մեջ մնալու է Հայաստանում ամենաստախոս առաջին դեմքը, որը ամենավատ ձևով ստում է նայելով մարդկանց։ Ուրեմն քաղաքում մանեք եք, ոչ մենք քաղաքում, հա, մերձ Երևանյան այդ տարածքում, Երևանից մի քիչ դուրս, Ջրվեժում եւ բոլոր ռեստորանները կամ դրված են, տրվում է վարձով կամ վաճառվում են։ Բոլոր ժամանցի վայրերը, որտեղ որ մարդիկ, որով որ մարդիկ ոչ միայն փող էին աշխատում, այլև պահում էին աշխատողներ, կամ փակվում են, կամ վաճառվում են, կամ տրվում են վարձով։ Հասկանում եք, այս ֆոնի վրա ինչքան պետքա մարդը լինի սրիկա, որ նայի մարդկանց դեմքին ու ասի, ես իմ քանի հազար աշխատատեղը ավելացել։ Ինչեր ինչքան է փակվել, ու սա ձեր հանցավոր պահվածքի համար է։ Արսեն Ջուլֆալակյանը եւ ոչ միայն նա, Արսեն Ջուլֆալակյան պատգամավոր, պետք է պատասխան տանեն 1200 մահերի համար, որովհետեւ այդ 1200 մահերը իրենց թեթև ձեռքով են այդ կնոպկաներով, հա, այդ կոճակներով։ Այնուամենայնիվ ձեր կարծիքով ինչու գնաց, որովհետեւ աննային ինչ որ հարաբերություն կա, թե վտանգ է տեսնում, որ այ հնարավոր է իշխանությունը։ Ես ավելի շատ հակված եմ այդ իր անկեղծությանը, հա, դրան եք հավատում, թե անկեղծան հավատում եք, որ մարդը այ հիմա տեսավ եւ համոզվեց։ Տեսեք, քանի որ ես անձամբ չեմ ճանաչում Արսեն Ջուլֆալակյանին, նրա անկեղծությունը չեմ կարող չափել զուտ անձնական պատկերացումներով, որպես քաղաքական գործիչ ես այդ տղային չեմ ճանաչում։ Ես չգիտեմ նա որպես քաղաքական գործիչ Սուտ Նիկոլի իրավահաջորդվա թե չէ։ Գագիկ Ծառուկյանի հետ կապված այդ քվեարկությունը, որ շատերը Ռոման Ամոյանի նկատմամբ իր ասածները դրա որը ինձ համար, այսինքն եթե ուզում եք իր դեմքը ավելի պարզ լինի, մենք այս ընթացքում տեսանք, չէ՞, ինչ որ ոչ ուրեմն ես թույլ տվեք չհավատալ, ուրեմն դրանք հաշվի առնելով թույլ տվեք չհավատալ, որ ինքը անկեղծ է եւ ասում է ազգային արժեքների ասել են դիր, չէ՞, դե լավ, ազգային արժեք պաշտպանողը կգնա տրանսվեստիտին ազգային ժողով բերած ուժի կողքը կգնա, ստի մանդատ կստանա այդ ուժից, ազգային արժեք քարոզող մարդ, ազգային արժեքից, չգիտեմ, նեղվող կամ ազգային արժեքի ջատագով մարդը կգներ տրանսվեստիտի ելույթը կլսեր ազգային ժողովից, դրանից հետո պետք է գնար ազգային արժեքների ջատագով մարդը։ Ցանկացած դեպքում մենք պետք է գիտակցենք մի բան, որ այսօր ազգային ժողովում իդեմս իշխանական պատգամավորների հավաքվել է մարդկանց մի խումբ, որոնց Նիկոլը դարձրել է մահապարտ, ինչ են արի իրականության մեջ, որպեսզի նա մենակ
չզգա ամբողջ պատասխանատվություն իր վրա, նա այդ բոլոր պատգամավորներին ստիպել է դառնալ մահապարտ, անկախ նրանից ապագայում։ Եվ հաջողեց իրեն ուցում, քանիսը քվյարկեցին, հիշում եք։ Դեսեք, իրենք բոլոր ապագայում միանշանակ ցուցմունք են տալու Նիկոլ Փաշինյանի դեմ, բայց իրենք պետք է հասկանան, որ դա իրենց չի փրկելու։ Նիկոլ Փաշինյանը իր կողմից ստեղծել է մի իրավիճակ, որում այդ պատգամավորները արդեն վախ ունեն Նիկոլ Փաշինյանի հերացումից, որտեղ իրենց ապագան ուղիղ կապված է Նիկոլ Փաշինյանի իշխանության երկարացման հետ։ Դրա համար այդ պատգամավորների առանձին ելույթներին բաներին ես չեմ անդրադառնում, քանի որ այդ բոլոր պատգամավորները, ինչպես արեք շատ ճիշտ ասաց, ապագայում պատասխան են տալու համանդրական կարգի տապալման համար։ Հիմա թե այս ամբողջ ընթացքում իրենք ինչ են անելու, նավից փախնելու են, հետ են վերադառնալու նավ, ինձ համար կարևոր չէ, ինձ համար դա քաղաքական օրակարգ էլ չէ։ Բայց ընդդիմության նաև դեմքեր կան, որ ասում են, անգամ այս փուլում, եթե ինչ-որ մեկը դարձի է գալիս, հասկանում է, դա պատգամավորներից կլինի, պաշտոնյաներից կլինի, թե սովորական քաղաքացին կլինի, մենք միայն պետք է ողջունենք, լավի ուշ քան երբեք։ Ես շատ ուրախ եմ, որ կան նաև այդպիսի մարդիկ ընդդիմության մեջ, շատ լավ է։ Դե բայց դուք ասում եք, պիտի իրենք պատասխան։ Չէ, դե պետք է պատասխան, բայց մեր այսօրվա ընդդիմությունը բազմաբևեր, հա, բազմամտածելակերպային ընդդիմադիրների տարբեր մարդիկ են։ Այս չի կարելի ասել ընդդիմությունը միասնական եւ կարծում են այդ մարդիկ, ես շնորհավորում եմ իրենց, ապրեն, բայց մյուս օրը թող նույն ձևով, օրինակի համար Հրաչ Հակոբյանին ընդունեն իրենց մոտ, եթե տարբերություն չկա, խելքի ա եկել, այդ խելքի գալը դեռևս գիտեք ինչ, բժշկական դիագնոզ չի էլի, որ տենց հստակ լինի, ու թող ընդունեն, ես ողջունում եմ, ապրեն, շատ լավ է, վատ չի դա, բայց ես այդպես չեմ կարծում։ Եվ վերջին հարցը, հիմա տեսեք, մենք հաղորդումները փակում ենք նրանով, որ այ աշուն է, հնարավոր է ինչ-որ միավորում են, ինչ-որ շարժ է նկատում, հա, անդիմության մոտ, հնարավոր է, թե հնարավոր չի, բայց տեսեք, 1200 մա, թունավորում 21 մա, չգիտեմ, 2-ս հիմա ասում են 4 հոգի կուրացում, դուք պատկերացնու եք, ու այսպես բազմաթիվ բաներ կարելի կոնվենցիան անցավ, հիմա Ստամբուլյանը փորձելու են անցկացնել, ապազգային այսպիսի բազմաթիվ քայլեր, բայց ընդդիմությունը այնուամենայնիվ չի կարողանում սա օգտագործել, եւ շատերն են ասում, այ եթե Նիկոլ Փաշինյանը լիներ ընդդիմություն, դուք պատկերացնու՞մ եք, 400 միլիոն դոլար տվեց, ասես, թող գնան ուսումնասիրեն, տեսնեն, օրինակ, ամուսարը արժի բացել, թե չարժե բացել, հետո պարզվեց, այդպես էլ պատասխան չունի, արժի թե չարժի, չգիտենք, այդ գումարն էլ գնաց։ Ընդդիմությունը իրականում չի կարողանում սա օգտագործել, պետք է ձեր կողքին լինի Նիկոլ Փաշինյանի նման մի ընդդիմություն, կամ հետևան, թե ինչ, խնդրեմ։ Արամ, թող ամփոփի ես։ Տեսեք, ես նախ միջև ամփոփում հետևել ասեմ, քաղաքական պայքարի մեջ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն սնանկ է, նա նաև բոլորից համոզել է, որ իր համար կարծես թե ուտելիքը ինչ-որ ֆետիշային բնույթ է սկսել գրել, և վերջերս մեկականատես եղանք ինչի, որ նախագահ Քոչյանը և նախագահ Սերժ Սարգսյանը հանդիպեցին երիտասարդների հետ և պատասխանում էին անկեղծ իրենց տված հարցերին. Ինչ արեց ի հակադրություն դրան Նիկոլը, կանչեց երեխաներ իր տուն և կերակրեց կրկին ուտելիք։ Հասում եք, այսինքն Նիկոլ Փաշինյանը քաղաքական իմաստով ինքը գոյություն չունի։ Հավի խորոված, ափսոս էր, խոզը։ Հիմա նայեք, ինչ է կատարվում ընդդիմությունում։ Մենք տեսնում ենք, որ մոտակա օրերին բազմաթիվ ընդդիմադիր խմբակցություններ, ընդդիմադիր ուժեր հայտարարել են հանրավահակներ։ Ես ինքս որտեղ ճիշտ կգտնեմ, կմասնակցեմ, ես չունեմ ինչ-որ խնդիրներ պերսոնալ իգոյի հետ կապված, այսինքն ես կարծում եմ, որ ժողովրդն էլ այն զանգվածը մարդկանց, որոնք իրոք դեմ են այս իշխանությանը, պետք է միանան ընդդիմադիր ուժերին, արդյոք այդ ընդդիմադիր ուժերը կմիանան իրեր, ես կարծում եմ կմիանան, քանի որ օրակարգը արդեն բոլորի մոտ նույնն է, օրակարգը շատ պարզ է, կա մեկ հարց, այս իշխանությունը պետք է հեռացվի բոլոր սատելիտներով։ Այդ հարցի շուրջ միավորմանը մենք ականատես կլինենք շատ շուտով։ Ես դա իմ կարծիքն է քաղաքական, եւ կարծում եմ, որ մենք ամեն օրը պետք է ընդդիմությանը Նիկոլ Փաշինյանն ընդդիմադիր, որ այ հիմա տեսեք ո՞նց կշահարկեր այս թեմաները։ 21 մարդ մահացել է թունավորումից եւ լռություն է ընդդիմության դաշտում։ Ի տարբերություն շատ շատերի Նիկոլ Փաշինյան ընդդիմադիրի հետ ես եղել եմ միջամբարով։ Երկար ժամանակ, ասեմ ձեզ, գերագնահատված է Նիկոլ Փաշինյան ընդդիմադիրը։ Ձեզ ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, գերագնահատված է Նիկոլ Փաշինյան ընդդիմադիրի ուժը, Նիկոլ Փաշինյան ընդդիմադիր գործչի կերպարը, հավատացնում եմ ձեզ գերագնահատված։ Դուք պատկերացնեք 1200 մահ, 21 մահ, այստեղ այդքան գումար, դրա զուգահեռ պարգևավճարները շարունակում են տալ Նիկոլ Փաշինյանը ամբիոնի մոտ։ Տեսեք, ինչ ասում եք, ճիշտ եք ասում։ Ինչ ասում եք, ճիշտ եք ասում, բայց եկեք մի բան էլ չմոռանանք, 78 թե 80%-անոց ռեյտինգն է դա։
դուք հասկանում եք 80% rating Սերժ Սարգսյանի կառավարությունը նմանատիպ approval rating ունենար, ինչ կլիներ Հայաստանի Հանրապետությունը այսօր, դուք պատկերացնում եք դա, եկեք դա էլ հաշվենք, ոչ թե սա Նիկոլ Փաշինյան ընդդիմադիրի բացակայությունն է, այլ Նիկոլ Փաշինյան իշխանավորի բարձր ռեյտինգն է իշխանության մեջ, որը նա մսխում է նմանատիպ հիմարություններով իշխանության մեջ իրենց, այո, բանա իշխանությունը ունի 78% ռեյտինգ, Հայաստանում որևէ իշխանություն երբևէ 91-ից այս կողմ Նիկոլ Փաշինյանի 75% ռեյտինգ չի հասել, հիմա հիմիկվա մասին չի խոսքը, Նիկոլ Փաշինյանը ընտրողների, Անժելա ջան, Նիկոլ Փաշինյանը եկել է իշխանության ընտրողների 70 այո, ընտրած, իրեն ընտրած, կա 78% ռեյտինգ, մեկ է Լևոն Տեր-Պետրոսյանը 91-ին ա ունեցել, որը եւս կարելի է համարել նորմալ ռեյտինգ, իրական ռեյտինգ, իսկ Նիկոլի ռեյտինգը անգամ հանրապետականները չեն վիճարկել, որոնք իմ կարծիքով նախորդ ընտրությունների միակ ընդդիմությունն են եղել, անգամ ես ԲՀԿ-ին այդ ժամանակ ընդդիմադիր չեմ համարել, նրանք չեն վիճարկել, հետեւաբար այդքան բարձր ռեյտինգով ես Սերժ Սարգսյանն եմ պատկերացնում ու թիմ, թե ինչ կաներ այդ թիմը Հայաստանի Հանրապետությունը ուր կտաներ։ Հիմա դա չկային անունները։ Նիկոլը չլիներ, ուզում է Նիկոլի չգիտեն։ Էս իրավիճակն ընդդիմությունը կար, չա, խնդրում եմ, ասեն ավարտում ենք։ Կլինեն անակնկալներ միանշանակ, վստահաբար կլինեն։ Կլինեն քաղաքական անակնկալներ էլ աշնանը, կլինեն քաղաքական հիասթափություններ էլ վստահաբար, բայց ինձ համար գոնե կա հստակ մի պարզ իրողություն։ Ես երբեք ժամկետներ չեմ ֆիքսում։ Ես չեմ սիրում ժամկետներ ֆիքսել, որովհետև ես 10 տարի տեսել եմ ժամկետներ ֆիքսողներին եւ այդ ժամկետների արագ տապալումները։ Ես դες վստահեցնում եմ մի բան համենայն դեպս։ Ես իմ գլուխը կախ աշխատելու եմ անել ամեն հնարավոր բան եւ իմ նման շատ մարդիկ, իմ ընկերների մեծամասնությունը եւ այլն, որ Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյանի իշխանությունը օր առաջ ավարտվի։ Թե երբ կստացվի դա, դա հարցի մյուս մասն է, բայց անակնկալներ եմ խոստանում դրա մասին խոսքը։ Շնորհակալություն, այսօր իմ հյուրերն էին քաղաքացիական գիտակցություն հասարակական կազմակերպության ղեկավարն Ալեքս Սամսոնյան եւ քաղաքական գործիչ Արա Վարդանյանը։ Շնորհակալություն։ Մենք շնորհակալ ենք։